David inch khandut khanumitsots pargav khach paderazmin vor yertum er arel mortsav avur meg David asats khandut enor inch yes kezi ara en karsum paylevani megats tagnga yes lserem gyurjistan khorod aghchigner shat kan tertam enonts gtnem psagem nor darnam gam sasum khandut khanum asats David du im megats tag mtar Ընձի հորե մորե հանեցիր, բերիր ես օդար քաղաք դրիր, մգա թողնես ընձի կերտաս, որ քեզի տղամ է լավ, ես ինչ դիանեմ։ Դավիթ ասաց, խանդոտ, որ ընձի տղա է լավ, անուն գդնես մեհեր, ես ոսկի բազբանդլեք կաբես ենոր աչ թևին, թե որ աղջիկ է լավ, ասաց կտաս իրեմ բաժին, բան է, թե շատ ուշացա, զմեհեր ճամպե թողգա, ես բազբան տեսնամ կճանշնամ զինք։ Ելավ հեծավ քուրգիկ ջալալին, քշեց գնաց, քարսուն երգիր ման եկավ, են քարսուն փայլևաներուն գտավ, տարավ ենոնց դհե Գյուրջստան, քարսունին էլ աղջիկ տեսավ, ըմնուն կարքեց հարսնի կերավ, քարսուն բերան մախտան կարավ, քարսունին էլ օրհնանք տվավ, ուր խոս կադարեց, երգիր դարձավ, ճամփեն իրիշճես տեսավ, մեկ աղջիկ կա, այդ աղջկան պես էլ խորոդ աղջիկ չկա, ասաց տանեմ խանդուտ խանումին խդամ, առավ զաղջիկ դրես թամքին, կշեց եկավ դհեսաս։ Դավիթ, որ գնաց Գյուրջստան, խանդուտ են ժամանակ երեխով էր, վաչոն մարդ ճամպեց սասուն, առավ սխանդուտ տարավ կաբուտ կող, խանդուտ, որ հորտուն հասավ, պարգավ տղե մի բերեց, խանդուտի հեր վաչոն ասաց, թե որ էդա տղան դավթի տղան է, ենոր մոդեն նշան մի զորություն միտի ելնի, էլանց դղեն բարուրեցին, ու գուտնի շխտաներ պատտեցին վրենոր, տղան որ լաց ու չմլկտաց, մչորորոցին են շխտաներ կտոր-կտոր եղան թապան թունրաշուրթին, դե դավտից ու խանդուտից մանդր տղա հոչելն էր, տեսան որ ազնացորդի է, ասին բերեք զդղեն լողգծունք, բերին զդղեն լողգծուցին, տեսան տղի մեկ ձերկ խուպ է, ինչ արին չարին տղի ձերկ չբացվավ, վաչոն էլավ իրեն ահուն, նամա գրես դավթի քերում, թորոս, աչկըտ լուս ընլի, դավթին դղե մեղերը մենակ մեկ ձերկ խուպ է, թորոս, որ էդա նամա կարտծավ, էլավ հասավ կաբուտ կող, էգա վաչոյի տուն ասաց, հլը տղի բարուր տվեք իրիշկիմ իմ ալ տղա է, թորոս առավ զդղուն, իրիշկեց, տեսավ օղորդ տղի ձերկ խուպ է, ձերը թալ ձիտու կարաս զմանուկի ձերկ մաժեց, մատներ բացվա, տեսավ կատ մի արում ձերքի մեջ, ասաց, հայ, հեքար, էսոր տայաղ իտա, թե չէ, հողջ կրնա պահի, զաշխարկ արեր է կատ մի արում, դրեր է մեջ ուր բուրան, թե որ էդի մնաց, էդ որ մոտեն զարմանալի բան տիելնի, երգու իրեք որ հետո, խանդուտ տղան էդու կնքել, անուն էդ իր մեհեր, ինչ խալխի տղերք տարով գջոչնային, մեհեր օրով գջոչնա, ինչ ամսով մեհեր ժամով, մնաց ժուկ մու ժամանակ մի, քերի թորոս էլավ առավս մեհեր, առավս խանդուտ խանում, եգան ելան սասում, տարին որ թամամավ, մեհեր էլավ գնաց քաղկի մեջ զվրնելու, ջոջ գետ մի սասնա քաղկի արջևեն կերտար, մեհեր վեց աչքից կամուրջ մի կաբեց վերեն գետին, որ մարդիկ կամրջով ընցնան դարնան, մարդիկ, որ սկսան կամրջով ընցնալ դարնալ, մեր գնաց մարդեր տպեց սաց շանորդիկ, ես կամուրձզի համար իմ կաբի, ընչվր իմ կամրջին կնցնակ, մարդիկ, որ գդարնային ջրով կնցնեին, մեր էմլ է կերտար կտպեր կասեր, տո շանորդիկ, ես կամուրջ կաբերիմ ձզի համար իմ կաբի, դու կնչի կամուրջ թողեք զարգիկ ջրով կնցնակ, կաղկցիկ եգան մտքերուն գանգադասին, քերի թորոս, խրադ մի տուրեց ծուր լաջուն, ոչ էլ գճանչնա, ոչ իր տիրուն, քերի թորոս, զմեհեր, լավ մի խրադեց, յոթ տարին լրացավ, Դավիթ չեկավ, մեհեր իր մորն ասաց, իմ մեր, իմ հեր ուր է, երեխեք ընձի կսեն դու հեր չունիս, բիջիս, բա իմ հեր ուր է, մերն ասաց, քո հեր Դավիթն է, գնացե Գյուրջստան երգիր, քարսում փայլևաներում պսակի գա, մեկ ոսկի բազբանդլ էլ տվե, որ իրեն տղա էլի կաբիմ թևին, արիք է ճամպեմ գնա ենոր աղջև, մեհերն ասաց, էկերտա, խանդուտ էլա ոսկե բազբանդ կաբեց մեհերի թևին,
Gürcistanu champan tsutsuts asats. Gna. Meher zenker kabets zin hezav ngav champa. Ekav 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 mchdashtin champen irishkets tesav tukhamurus martmi khorodaghchig marets yu tamk jika. Meher kanchets hey sats mart dum mirukavor megmi et jahel aghchig ke vayele vor arel ktanes. Et aghchigan zivayele yes jahel en jahel. David asats tgha du gadami chezi vayele anzi vayel che mer nasats endus anzi vayele yes azabim. David ushk jdartsuts aravorti antsner mer zerke talasats chemida te arnim kumoden etegh dafti sirde lavasats hay hoy hay hoy irishke շատ ծովեր իմ մտել, իմ ձյու ճաներ չեն թացվել, հիմիկ մեկ բարագարու իմ տեսի, չի թողնե, որ ես անցնի, շատ սարեր կարել իմ անեք է, իմ արջև դեմ կանգնող չի եղե, մեկ բարակ բատան իմ տեսի, շատ իմ մոտ են վախեցի, Դավիթ որ պրծավ, մերն ասաց, գուա բարագարուն ես իմ, հա, գուա բարակ բատան ես իմ, de vor etpes e ziuț aritac zargin chirar. David ziuț e gaftag asaț, caini. E sahcic tane mendech, nor iesu du gărvinc. Tar asaț meher. David taravach cicetir sarigluch, dar țavecav. Inc nu meher zargin irar. Enon zargiț, gurzi tapiț, poșinelav iergink bărneț, kerting tapav geting gereț, dafti godgiț marmen patav, kamin tarav handuti dranaraș taleț. Խանդուտ խանում էլ ավտուրս, իրիշկեց, տեսավ ենդեղ թաշկինակ մի, առավ հոտ առավ ասաց, ես դավտի թաշկինակն է, տեսավ գրգրոց ընգերե դաշտ, թոզուտում անկելնի, փոշին աշխար բրները, ձին հեծավ կշեց գնաս դաշտ, տեսավ իմալոր երգրաշարժից երկու սար բլին իկան դիբնին իրար, ենպես Դավիթ ու մհեր առածին իրար, արուն էլ է չոքեր գիտա, մարդ լե չիշ խնաուրանց մոտենա, խանդուտ առավ կանչի երկով ասաց, Դավիթ դու մի զարնի, Դավիթ դու մի զարնի մեր նորելուկ մեկ տակ մանուկին, մեր դու մի զարնի, մեր դու մի զարնի մեր թուխամուրուս դավտին, տեսավ չեն լսի դոհոր երկեց, սարեր հմդատ եկեք, ձորեր հմդատ եկեք, հեր տղեն մեկ-մեկից բաշնեք, է, սարեր ձորեր հմդատ գիկան, սարեր ձորեր հմդատ չնիկա, խանդուտ խանում նորեն կանչեց, օրհնյալ բարերար աստված, կորամանքն է շատ, լսե աղաչանքիս, և թե հնարք ունիս քոզորության բաշնե տղեն հորից, աստու հրամանով հերու տղա բաշնվան իրարից, էդ վախտ Դավիթ դարձավ ասաց, Հայ տղա, որ դու ունձի սպանեիր, իմ կդրիչի ձերնեն ինչպես թի պրծնեիր, մերն ասաց, կո կդրիչն ով է, ասաց իմ կդրիչն են է, որ թևին ոսկե բազբանդ նշան ունի, տղան իրիշկեց վր իր թևին, տեսավ ոսկե բազբանդ կաբաց, լացեց, հասավ դավտի ձերկ պակեց, ասաց, իմ հեր, դու իս, ես կեմ եղա, Դավիթ որոտաց կանգնեց ասաց, մհեր, որ դու հետ ընձի կրիվ արիր, ընձի ամաչեցրիր, կանչեր եմ կաղցրիկ աստված, անմահ մնաս, անժարանք։ Ու ենդեղեն Դավիթ առավ են աղջկան, առավ սխանդուտ խանում եգանտուն, որ եգանտուն Դավիթ շորերե հան ասաց, Կնիկ ջուր բեր ես տի լվացվի, կնիկ ջուր է բի Դավիթ լվացվավ, հաց կերավ, ռհացավ, լուսուն է լավ ասաց, կնիկ, ես տի երթամ չմշկիկ Սուլթանի մոտ, երթում տվեր է յոթոր, ընցեր է յոթը տարի, ես երթմակտոր եմ էլ է, կնիկ, ես գնացի, ասավ թե չէ լավ, քուրդիկ ջալալին հեծավ, թուրքեզակին կապեց, գնաց, Հասավ չմշկիկ Սուլտանի կոշկին, չմշկիկ Սուլտան տեսավ ասաց, հա, Դավիթ,
դու երդում էիր արել 7 օր, քո երդում քաշեց 7 տարի, քո ճամփան իրիշկելով ես մնացի առանց մարդի, Դավիթ ասաց դե քո պատրաստություն տես, ելնենք մեյդան զարգենք իրար, Էն լե ասաց մեկ ժամ ժամանակ դու, զիմշորեր հակնիմ զենքեր կաբի մի կամ, Դավիթ Սկուրգիկ Ջալալին կապեց վրչմշտիկ սուլտանի դրան, ասաց, ձինես տեղ թող մնա, ես երտամ գետ լող գնամ, չուրկ շորեր հակնես գաս, Դավիթ գնաց շորեր հան, մտավ գետ, որ լող գնա, այդ ջրիապ եղեգնուտ էր, չուր չմշկիկ սուլտան գկար, են որ աղջիկ առավ նետաղեղ, եկավ այդ եղեգներու մեջ, պահ մտավ, Դավիթ որ լող գնալու հետ էր, այդ աղջիկ գողդու գելավ, թունավոր նետ քաշեց, զարգավ դավթի մեջքին, նետ մեջք ծակեց, սրդից էլավ դուրս, զարգիցավից Դավիթ բորաց, Են որ ձեն գնաց հասավ Սասուն, քերի թորոս լսեց դավթի ձեն ասաց, տղեգներ հելեք, մեր դավթին զարգեցին, քերի թորոս ձենով օհան ճնճղափորի խորմանու խորգուսան, ժողվին իրար ձենով օհանն էլ Սասնու բորաց, Դավիթ հանդեմ ենք եկանք, ու եկան դավթին օգնության, եկան հասան ջրի բերան, քերին հարցուց դավթին, տղա Դավիթ, քեզի ով զարգեց, ասաց, չեմ գիտի, են երեգնութեն մեկ մի լավ զարգեց, գնացին երեգնութի մեջ, փնդրեցին գդան, տեսան մեկ չինի աչկերով աղջիկ, այդ աղջիկ չմշկիկ սուլթանի աղջիկներ, Դավիթ որ բորացեր էր, աղջիկ ահու, տեղն ու տեղ մերեր էր, Դավիթ որ իմացավ ասաց, վայ իմ գլուխ, Իմ զարմեն էր, որ ընձի սպանեց, ասաց ու հևք տալով, ինքն էլ ենդեղ մերավ, Դավիթ մերավ, ձին ենդեղ ծրավ, ծրկապ կդրեց ընգավ դուրս, ինչքան մարդ տավար պատահավ, զմեն կող կրդեց փախավ դուրս, գնաց խանդութի դրան առաջ կանգնավ, խանդութ խանում էլավ իրիշկեց, տեսավ ձին եգետեր հետ չկա, ուր սիրտ բլավ աչքեր լցվավ, շուտ մի վազեց տանի կելավ, ու ենդեղ են իրիշկես տեսավոր Դավիթ հեծեր է մեկ ուրիշի ձի, ու սկի չի խլվլա իր տեղեն, են հասկցավ, որ Դավիթ մեռած է, վայ լմեն ասաց, որ աժեց է գավ, որ չարժեց է գավ, իմ կանաչ կդրիջ Դավիթ ինչու չէ գավ, մազեր արցկեց, ելավ բերդի գլուխ, ու ենդեղեն եսպես ասաց, Սասունցիկ, իմ արև խավրավ, լուշ չմնաց ընձի, դավտից հետո ես աշխար էլ իմ համար չի, ասաց ու իրեն թալեցաց, քերի թորոս իրեն մարդիկ, որ եկան հասան, տեսան որ խանդութ խանում, ընգե մերերը բերին երկուսին էլ պատանքեցին, տարան ծովասար երկուսին մեկտեղ մարութավանք թաղեցին, ենոնք մերան արև տալով ձեր որդոց, հիշենք զողորմին ծովասարին, հազար ողորմի են թարլան դավթին, քարսուն ողորմի խանդուտ խանում։